Բարի օր բոլոր մարդկանց։ Հիմա մի հատ համեմատություն անեմ։ Մտածեք, ենթադրենք, այնպես էստեղ վիրտուալ վերցնենք, Իլհամ Ալիևը, Փաշինյանը մենակ զբոսնում են, մեկ էլ Ալիևը հարձակվում է Փաշինյանի վրա ու սկսում է տպել։ Ինչ կանեք դուք, ձեր ռեակցիան։ Արա ես կվազեմ Ալիևի հետ միասին կսատկացնեմ այդ Նիկոլ Բոզի տղին, քացով կսատկացնեմ։ Հետո կարող է բռնեմ Ալիևին, տպեմ, սատկացնեմ, դա այլ հարց է։ Այսինքն ինչ եմ ուզում ասել։ Մի վայրկյան։ Հա, ձայնագրում։ Հիմա ենթադրենք, այսօր էլ ով է, Մյուզյան դեմյուզյան չկա։ Հա։ Ալիևի Ադրբեջանը հարձակվում է Փաշինյանի, տեսեք, կար Արշակ Կունիների Հայաստան, հայոց պետականություն, Բագրատունիների պետականություն։ Այսօր Բոզի տղոց պետականության վրա, Նիկոլի վրա։ Ձեր ռեակցիա ո՞րն է լինելու։ Ես իմ դիրքորոշումը ասում եմ, արա, այդ Բոզի տղա Փաշինյանը ոնց մնա պետականություն, որ ինչ անեք, ղաղբեք, դուք կրակ եք ի վրա, ձեր նանը քուն եմ։ Ես Ալիևի ձեր նանը քունի վերանա այդ պետականությունը։ Ես նույն բանը ասել եմ։ Նույն բանը ասել էի 19 թվականին, եթե պատերազմ սկսի, ես այդ տականք Սերժիկների, այդ տականքների դեմն եմ լինելու։ Ո՞վ է դիմակայելու։ Դուք հիմա կասեք, բա զոհերը, բայց ո՞վ է դիմակայելու Փաշինյանի կողմից։ Զենքը ձե ով։ Բա ղաղբի ծնունդներ, ինչի Փաշինյանի վրա չեք կրակում։ Նաններդ քուն եմ, ինչի, որի վրա դուք հիմա այսօր Փաշինյանը էս իմ վրա կրակում է, սա նույն բանն է։ Դուք տենում եք ինչեր է կատարվում Հայաստանում, ինչ բեսպրեդել է մուսորական կատարվում։ Այդ Բոզի տղեն իմ վրա հիմա ինձ վերացնում է, ձեր մերը քուն է, թող Ալիևը մտի, ձեր մերը քունի, ձեզ վերացնի։ Վերջ։ Ես ասեցի 19 թվականին, տեսեք ինչ եղավ։ Նույն բանը ես այսօր եմ ասում։ Քուն եմ ինչ, արա Բագրատունիների Հայաստան չկա, վերացավ։ Էլ մնացածը էլ հայկազունիներին էլ չասած։ Քուն եմ ես Նիկոլ Բոզի տղու ընտանիքը, ծննդավայրը, սաղ դրա մերը քուն եմ, գերդաստանը քուն եմ։ Ու ինչքան ղաղբեկ կա, թող մտնի Ալիևը, ծնողներդ քունի դրանց։ Հա։